Մարտակերտի արյունոտվարուցանքի մանրամասներով ռուս հաղապահների հրամանատարությունն է զբաղվում։ Շաբաթօրը ադրբեջանցի դիպուկահարի կրակոցից սպանված Արամ Տեփնունցի փոխարեն կարող էր լինել ռուս հաղապահ։ Դեպքից 2 օր անց Հայաստանի դատախազությունը հաստատել է, որ կրակահերթի տակ հայտնված Արամի կողքին նաև խաղապահ է եղել։ Ռուս խաղապահ տրակտերի մեջ նստած է եղել այդ պահին։ Իրենք որ խփել են տրակտերը ինքնավարել վերել։ Նրան բաղ կոչվող տարածքում վարանելու թույլտվությունը մարտակերտցիները նախապես էին ստացել։ Խաղապահները 1-2 զանգ էին արել ադրբեջանական կողմին աշխատանքը սկսելու համաձայնություն տվել։ Տրակտորը սկսել է աշխատել, թե չէ, թշնամու հենակետից լսվել է առաջին կրակոցը։ Ռուսներին ասի, ինչ անենք, կայնեցնեմ տրակտերը, դրանք ինչա էլի, հարցեր ունեք ձեզ իրանց հետ պարզելու։ Ասում է, չէ, նորմալ ասում է, էլի։ Բայց որպես անվտանգության երաշխիք խաղապահն առաջարկել է նստել տրակտորի մեջ։ Հողավարձակալած արցախցին պատմում է, որ մեքենան դաշտում հազիվ 2-3 պտույտ է արել, երբ լսվել են կիսաթուրքերեն, կիսաադրբեջաներեն գորգորոցներ, հետո օդում պայթել է 5 կրակոց, փամփուշներից մեկն էլ սպանել է վարորդ Արամին։ Տեսա, որ այդ ռուսը ավտոմանա տրակտորը քշելով ինքն է, ոնց որ կողից ինքը գազը տալիս է ու քշելով գալիս է, որ դուրս գա այդ կարանքը ու ձեռով անում, որ արի, արի, ուսես մոտիկացա իրան, դուռը բացեցի, տեսա Արամը, տրակտորիստի, տեսա Արամը սենց բանի վրա կողի ընկած։ Հայկական խաղաղ բնակավայրերի ուղությամբ թշնամին հաճախ է կրակում, բայց նոյեմբերի 9-ից հետո 55-ամյա Արամը թշնամու կրակից զոհված առաջին խաղաղ բնակիչն է։ Ադրբեջանական ագրեսիայի հերթական շարժարիթը մարտակերտի քաղաքապետը դժվարանում է բացատրել։ Դեպքից 10 օր առաջ թշնամին արգելել էր այդ տարածքում վարուցանքը, հետո փոշմանել, թե աշխատեք, բայց խաղապահների հսկողությամբ։ Ասել են, որ խաղապահները գալու են միասին գնացի ցանկսը կատարելու։ Թշնամու դիպուկահարը չճշտված տեղեկություններով ձերբակալվել է։ Արցախի ներքին գործերի նախարարությունը այս մասին տեղեկություն չունի։ Ձերբակալվելը ես էլ եմ լսել, բայց չգիտեմ դա որքանով հավաստի, բայց մենք ընդհանուր փաստերը հավաքագրել ենք լուսանկարներով և համապատասխան այդ մեր իրականացրած քննության արդյունքները էլի սա փոխանցենք ռուսական կողմին։ Նաև լուրեր կան, թե Ադրբեջանի նախագահն ու պաշտպանության նախարարը ներողություն են խնդրել ռուսական կողմից։ Թաղավարդում, որի կեսը ադրբեջանին է անցել, դեռ 2 շաբաթ առաջ պատմում էին, որ գյուղի դիրքերում ադրբեջանցու կրակից 1 խաղապահ սպանվել է, 1-ը վիրավորվել։ Կրակալուն ռուս խաղապահների 1-ը մահացավ, մյուսին էլ պոստավիկին աչքն է վնասվել։ Մի շաբաթ կա, հա, մի շաբաթ ռուս խաղապահը շոփերը էլ մահացավ, իսկ այն պոստավիկն էլ աչքն էլ փչացել է, այնա Երևանա հոսպիտալում է։ Արցախի պետական մարմինները այս դեպքի մասին են լսել են, բայց միայն շշուկներ։ Հնարավոր է ռուս-ադրբեջանական միջադեպերը չեն հանրայնացվում։ Երբ ամիսներ առաջ էլ Արցախում ականի պայթյունից խաղապահ վիրավորվեց, ռուսական կողմը այդ մասին պաշտոնապես չհայտնեց։ Աննա Հովանեսյան, Վաչե Թոփուզյան, Հայլուր։